կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA-ի խաղերի վրա եւ ստացեք մինչեւ 100,000 դրամ ֆրիբետ Vivarro։ Երկրորդ նախագահը ինչու՞ չէ։ Իմ կողմից էր առաջարկը ներկայացվել նախագահին, քանի որ տեղեկացված էինք պարոն Գևորգյանի առողջական խնդրի մասին, նաև որոշակի հանգամանքներին, որոնք բժշկական գաղտնիք են հանդիսանում, դրանով չեմ կարող դրանք բացահայտել։ Իմ կողմից առաջարկ ներկայացվեց նախագահին, որ նիստը այսպես թե այնպես չի կայանալու։ Ես կապ հաստատեցի դատավորի կազմի հետ, ասեցի բոլոր դեպքերում պարտադիր է, որ ներկայանա, ինձ նման պատասխան չներկայացրեցին, որը նորմալ պրակտիկա է, նաև մեզ մոտ է նախկինում առկա եղել։ Դուք տեղյակ եք նաև, որ որոշ դեպքերում դատախազներն եւս առհասարակ չեն ներկայացել, մեկը եղավ հենց վերջերս, մի անգամ էլ տեղի էր ունեցել իմ հիշելով հոկտեմբեր ամսին, այսինքն պատճառն էլ այն էր, ինչի չէին ներկայացել, որտեղ դատական նիստը չէր կայանալու։ Օրինակ պարոն Ալոմյանը ներկայացել էր։ Սա է իրավիճակը, հետեւաբար որևէ խնդիր այստեղ չկար, որը նաև հենց դատարանի կողմից է արձանագրվեց, այսինքն այստեղ ոչ մի արտառոցման չկա։ Դատախազությունը վերաքննիչ բողոք է ներկայացրել, նրանք պնդում են, որ վերաքննիչ Ատյանը պետք է որոշի արդյոք Աննա Նիբեկյանը, երբ որ քրեական հետապնդումը դադարեցրել է, ճիշտ է վարվել, թե ոչ, կխնդրեի սրա վերաբերյալ ձեր տեսակետը արտահայտել։ Դատավարության յուրաքանչյուր կողմ ունի իրավունք վերաքննիչ բողոք ներկայացնելու, ուղղակի այս դեպքում կարծում եմ դա որոշակի ինքնանպատակ գործունեություն է, մի պարզ պատճառով, որովհետև ի վերջո քրեական հետապնդումը դադարեցնելու հիմքը սահմանադրական դատարանի որոշումն է, որը նաև ընկալելի եւ ընդունելի է դատախազության համար, իրենք դա որևէ կերպ չեն վիճարկում, հարցը բարձրաձայնում էին արարքի վերավորակման հնարավորության մասով, որի վերաբերյալ տեղեկացնեմ, որ հենց նույն Աննա Դանիբեկյանը ամենապարզ ճշմարտությունը նշել էր, արարքի վերավորակման վերաբերյալ հարց բարձրաձայնելով փաստացի խախտում են անմեղության կանխավարկածի սկզբունքը, այսինքն այն պայմաններում, երբ անձը բացառապես անմեղ է, առկա է քրեական հետապնդումը անհապաղ դադարեցնելու հիմք, այլ տարբերակ նույնիսկ չունի դատարանը, ինչպես կարող էր կասեցնել եւ դիմել ՍԴ, այսինքն գոյություն չունեցող հոդվածով վարույթ պահպաներ, ես վստահ եմ դատախազները սա գիտեն, որ հնարավոր տարբերակ չէր, պարզապես այստեղ իհարկե խախտում են եւ դա ոչ առաջին անգամ են անում, այլ հարց է, որ նման վարքագիծ պետք է չդրսևորեն, այլ հարց է, որ պետք է գտնվեն մասնագիտական բարձունքի վրա, անկողմնակալության դիրքի վրա, որովհետեւ ի վերջո դատախազները բոլոր դեպքերում իրավունքի եւ օրենքի գերակայությամբ ղեկավարվելու պարտականություն ունեն։ Հակառակ դեպքում սա վերածվում է ինքնանպատակ քաղաքական հետապնդման ամբողջական հաստատման մասին։ Երբ մենք էինք դրա մասին խոսում, կարելի էր դա սուբյեկտիվ ընկալել, բայց երբ դատախազների վարքագիծն է այդպիսին, դա շատ մտահոգիչ է։ Տեսեք, երբ որ քրեական հետապնդումը դադարեցնելու հիմքը առաջացավ ՍԴ որոշումից հետո, պարզ վարքագիծ պետք է լիներ։ Պետք է ասեին, որ այն ժամանակ ունեինք դրույթ, հիմա չունենք դրույթ, հետեւաբար չենք կարող հետապնդում իրականացնել։ Դա կլիներ որոշակիորեն, այսպես ձևակերպեմ, մասնագիտական ազնվության տիրույթում, բարեխղճության տիրույթում։ Իսկ երբ հակառակն ենք տեսնում, այն էլ դրան նախորդող իրադարձությունների մասով, դուք տեղյակ եք, բազմաթիվ սուբյեկտիվ, ծայրահեղ սուբյեկտիվ իրավապաշտպաններ, որոշակի գրանտերից սնվող հասարակական կազմակերպություններ, նույնիսկ քաղաքական գործունեությամբ զբաղվող արդեն փաստաբաններ ամեն կերպ ճնշում էին դատախազությանը։ Եվ ես կարող եմ հետևություն անել, որ դատախազությունը տուրք տվեց այդ ճնշումներին։ Մինչդեռ կարող էր չտալ եւ ասեմ ավելին, պարտավոր էր չտալ։ Ես սա ցավով եմ արձանագրում։ Պարոն Վարդևանյան, ձեզ մի հարց է սկսի։ Պրոֆեսիոնալ իրավաբան, դուք ինչ 300.1-ը հակասահմանադրական եւ անվանվեր է ճանաչվել։ Մարտի 1-յան այդ իրադարձությունների համար Հայաստանի նախկին ղեկավարությանը ինչ հոդված կարելի էր առաջադրել։ Ինչու եմ ձեզ հարցնում, որովհետեւ այս 3 տարիների ընթացքում գործի նյութերին հաստատ ծանոթ եք, տեղյակ եք եւ այլն ավելի շատ գիտեք, քան այն իրավաբանները, որոնք այս գործի մեջ ներգրաված չեն։ Եթե դուք խոսում եք բարձրաստիճան ղեկավարության մասին, ապա ես ձեզ վստահաբար կարող եմ պնդել հաստատապես, որ որևէ քրեական օրենսգրքի հոդվածով այդտեղ քրեական հետապնդման հնարավորություն չկար, քրեական գործի նյութերն են դրա մասին խոսում։ Այլ հարց է, որ մենք ունեցանք մի իրավիճակ, որ պարզապես պետք էր գտնել ինչ-որ մի հոդված, եւ նայեք այն, որ արդեն հիմա խոսում են արարքի վերավորակման մասին, այստեղ շատ մի կարևոր նրբություն կա։ Հարց է առաջանում, բա այն ժամանակ ինչի այդ հոդվածով չէին որակել։ Պատասխանը դրա, եկեք հատուկ ընդհանուր նորմերի մրցակցություն, այս կարելի ասել անտեղի իրավական տերմինների ձեզ շփոթության մեջ դնելու իրավիճակից զերծ մնալու համար պարզ պատասխանը։ 308-րդ հոդվածը, որով հիմա էին փորձում արարքը վերավորակել, լիազորությունների չարաշահումը, դա իրենից
308-ը չարաշահումն է, 309-ն անցումն է։ Իրենք երկուսի մասով էլ խոսում էին հարգելիներս։ Երկուսի մասով էլ 2018 թվականին վայամության ժամկետը անցած էր։ Վայամության ժամկետը անցած լինելու պայմաններում քրեական հետապնդում կարելի է հարուցել, բայց կալանավորում չի կարելի տալ։ Իսկ ստեղ խնդիրը բացառապես մի բանում էր, որ երկրորդ նախագահին կարողանան կալանավորել։ Դուք տեղյակ եք գաղտնալսումներից, թե ինչպես էր դատարանը հենց այս դատարանում տվել առաջին անգամ կալանավորումը։ Ուզես չուզես կալանքը պետք է տաս սկզբունքով ու մի հատ էլ ուզես չուզես հոդվածը պետքա հարմարացնես։ Իսկ այդ հոդվածը 300.1-ն էր, որը վայամության ժամկետը անցած չէր։ Այսինքն խնդիրը այն էր, որ պարզապես մի ինչ-որ հոդված գտնեն։ Իսկ թե դուք խոսում եք արարքների հենց կոնկրետ գնահատման մասին, նորից եմ ասում, բարձրաստիճան պաշտոնյաների մասով, առնվազն այն անձանց, որոնց ես հետևյալ կերպով կամ այն անձանց մասով, որոնք դատակոչված էին եւ մեղադրանք էր առաջադրվել այս գործի շրջանակներում չկար որևէ չկար առհասարակ երկրում տեղի ունեցել իրադարձություններ բոլորս գիտենք եւ այդ 10 մարդը պարզապես խուլիգանության հետևանքով չի որ մահացել է այլ մահացել է զանգված այն ժամանակ նշում են զանգվածային անկարգությունների ժամանակ կներեք ես ձեր հարցը հասկացա արձակված կրակոցներից, որոնք արձակվել են ոչ թե այն ժամանակվա անտիմադիրների կողմից, այլ իշխանության կողմից։ Կներեք, դուք հաստատապես փաստ եք նշում, որը որևէ կերպ հիմնավորված չի, որը չեք էլ կարող նշել։ Ոչ, կներեք, հատուկ քննչական ծառայությունը պարզապես վարկածներ է առաջ քաշում։ Եթե նման հաստատապես հանգամանք լիներ, դուք կտեսնեիք դրա վերաբերյալ մեղադրանք։ Ես ուղղակի մի բան ձեզ առաջարկեմ։ Ամեն դեպքում հաշվի առնելով նաև այն ԶԼՄ-ն, որը դուք ներկայացնում եք, եւ դրա ուղղակի դա հաստատապես հանգամանք է կապը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ խնդրում եմ պարզապես ուսումնասիրել այն իրադարձությունները, որոնք տեղի ունեցան 2020 թվականի դեկտեմբեր ամսին, եթե չեմ սխալվում, Վաշինգտոնում, երբ խոսքը գնում էր մի քանի ցուցարարների, որոնք չունեին մոլոտովի կոկտեյլներ, չունեին քարեր, չունեին երկաթյա ձողեր, այլ պարզապես անհասկանալի հագուստով փորձեցին մտնել համապատասխան պարլամենտական շենքը։ Ինչ եղավ այդ ժամանակ։ Զոհվեցին մի քանի հոգի, իդեպ եթե չեմ սխալվում 5-ից ավել անց, տեղի ունեցավ մարմենական վնասվածքների ծայրահեղ մեծ ծավալ եւ ոչ մի ոստիկան մարմենական վնասված չէր ստացել։ Սա էլ խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Իսկ 2008 թվականին հարյուրավոր ոստիկաններ մարմենական վնասվածք են ստացել։ Հարցը առաջանում է՝ ումից են ստացել։ Խնդրում եմ այդ իրադարձությունները որոշակիորեն վերլուծեք եւ շատ հետաքրքիր հետեւության կգաք։ Եթե չկա այս մասով հարցեր, ես մի հարց տամ։ Այս օրերին, երբ Նիկոլ Փաշինյանը ունի որոշների պնդմամբ շարքային քաղաքացու կարգավիճակ, իշխանականների պնդմամբ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի կարգավիճակը, ամեն դեպքում իրավաբանական համույթը իր ձևակերպումը ունի, եւ որի մեջ դուք եք նաեւ մաս կազմում, պարոն Վարդևանյան, դուք ասում եք, որ չկա վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար պաշտոնը Այսպիսի հաստիկ, այսպիսի եզրույթ որևէ օրենսգրքում չկա։ Ես փոխհատուցումից եմ պահանջելու, պարոն Վարդևանյան։ Բայց կարծես ես չէի մեղավորը։ Եվ հետարքիրը ամեն դեպքում նկատենք, որ իշխանականները չեն արձագանքում ձեր այս գնահատականներին, որի մեջ նաև իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսորի հայտարարություններին, պարոն Դանիելյանի։ Ինչ կասեք այս մասով, մանավանդ, եթե կարելի է, ես ցիտեմ Դանիել Յոհաննիսյանի գրառումը, իհարկե դուք ասեք ով է Դանիել Յոհաննիսյանը, ամեն դեպքում նա իշխանամերձ մարդ է, որը ֆիզիկոս է մասնագիտությամբ, բայց նա համենայն դեպս սահմանադրական բարեփոխումների թիմում է ներգրավված։ Դանիել Յոհաննիսյանը գրել է Իմիջայլոց հանրապետության նախագահը ստորագրել է կառավարության հրաժարականն ընդունելու մասին հրամանագիրը եւ ոչ վարչապետի։ Քանի որ չկա վարչապետի հրաժարական տալու կամ ընդունելու մեխանիզմ, դա կառավարության հրաժարական։ Թույլ տվեք ձեզ ընդհատեմ, ես ամեն դեպքում չեմ խոսում Պասկալի, Նյուտոնի կամ Էյնշտեյնի մասին եւ վերլուծություններով հանդես չեմ գալիս իրենց կողմից կատարած գործունեության եւ որոշակի արդյունքների վերաբերյալ։ Հետեւաբար կարծում եմ, խնդրում եմ, նույնիսկ առաջարկում եւ հորդորում եմ նման անձանց չցիտել իրավաբանական հարցերի վերաբերյալ, առավել եւս սահմանադրաիրավական բնույթի հարցերի, մյուսները լուր են մի պարզ պատճառով, որովհետև օրինակ բերեմ, ինչ կարող են ասել, եթե Հայաստանի Հանրապետության որևէ իրավական ակտով վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար կարգավիճակ գոյություն չունի։
Ինչ ասեն գոյություն ունի։ Եթե գոյություն չունի, ինչ կարող են ասել։ Սա առաջին, երկրորդ։ Ի վերջո դուք կարգավիճակների մասին եք ասում, ես գիտեմ այն կարգավիճակը, որը ունի այսօր Նիկոլ Փաշինյանը։ Դա վարչապետի տեխնացուի կարգավիճակն է։ Իդեպ վարչապետի տեխնացուն ըստ օրենսդրության ունի նաև որոշակի երաշխիքներ անվտանգության մասով այն ժամանակահատվածում, երբ վարչապետի տեխնացու է։ Այդ առումով ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Բայց դրա համար դիմել է պետական համապատասխան։ Իդեպ ինքնին տեխնացու լինելով, երբ ազգային ժողովի խմբակցություն կամ падգամավորների մի խոսքով 1/3-ը առաջադրում է տեխնացուի, այդ ժամանակ ինքնին օրենքի ուժով նման կարգավիճակը որոշակի երաշխիքներ է օժտում։ Բայց ինչ վերաբերում է այլ հանգամանքներին, այ տեսեք, եթե օրինակ ոչ թե ֆիզիկայի մասնագետը, այլ սահմանադրական իրավունքի մասնագետը խոսեր, ապա այդտեղ մի առանձնահատկություն կա։ Կառավարության հրաժարականը ընդունվել է որ հիմքով։ Իսկ հիմքը հանդիսանում է հարգելի գործընկերներ, վարչապետի հրաժարականը։ Այսինքն վարչապետը ինքը հրաժարվել է։ Եկեք տերմինաբանությամբ նայենք, ինչ է նշանակում հրաժարվել։ Դա նշանակում է հրաժարվել։ Հրաժարվել պարտականությունների կատարումից։ Իդեպ, դուք նաև եթե նկատել եք, ես ինքս նկատել էի։ Դուք մի քանի հարց տվեցիք գլխավոր դատախազին մի քանի օր առաջ։ Գլխավոր դատախազը այս հարցի վերաբերյալ հետարքիր արձանագրում կատարեց։ Վերջինս նշեց, որ այստեղ կա սահմանադրաիրավական վեճ։ Այդ տեսեք ամեն դեպքում գլխավոր դատախազը իրավաբան է։ Ֆիզիկոս չէ։ Դրա համար գլխավոր դատախազը նման գնահատական է հնչեցնում, որ առկա է սահմանադրաիրավական վեճ, որը կարող է լուծվել սահմանադրական դատարանում։ Ես եւս իդեպ Նա անուղղակիորեն հաստատեց ձեր կարծիքը, որ առնվազն չհերքեց այն մտահոգությունը, որը կա, որտեղ հերքել կարող է միայն սահմանադրական դատարանը։ Բայց այստեղ ուղղակի այնքան ակնհայտ հարց է, որ նույնիսկ սահմանադրական դատարան դիմելու միգուցե անհրաժեշտություն էլ չկա։ Իսկապես հարցը այդ աստիճան ակնհայտ է։ Ինչի համար ենք մենք հերթական անգամ տեսնում սահմանադրության նկատմամբ նման ոտնձգություն, ես դրա պատասխանի հասցեատերը չեմ բնավ։ Բայց նաև մի բան էլ ասեմ, կրկին, գլխավոր դատախազին մեկը ձեր գործընկերներից առաջարկեց հրաժարական տալ, վերջինս ինչ ասեց։ Հրաժարական տալիս են, երբ կա անհնարինություն գործողությունների կատարման, երբ այլևս չկա այն վճռականությունը գործողությունների կատարման, բա հենց հրաժարական ներկայացրել է Նիկոլ Փաշինյանը։ Պարզ է չէ, որ ուրեմն այդ հիմքերը կան։ Եթե այդ հիմքերը կան, դա պետք է ունենա հետևանք։ Դուք պատկերացնում եք, ես հիմա ենթադրենք, ասեմ, ես հրաժարվում եմ դատարանում ներկայացություն իրականացնելու իմ պարտականություններից, բայց շարունակում եմ մնալ որպես պաշտպան։ Դուք կասեք ինչ։ Նույն օրերին մեկ այլ նախարար հրաժարական տվեց եւ ազատեց վարչապետ Փաշինյանը նրան։ Սոցիալ նախարարի մասին է խոսքը։ Բնական է, որովհետև հրաժարական էր տվել, հրաժարականից հետո բնական է, չէ՞ որ հետևանք է վերահասնում։ Դուք եթե ձեզանից ցանկացած է, եթե հրաժարվի իր պարտականությունների կատարումից, բայց դրանից հետո իրան ասեն, չէ, դու պետքա շարունակես կատարել, դա կլինի հարկադիր աշխատանք։ Ամեն դեպքում մի հետարքիր բան էլ ասեմ, իդեպ այս կարծիքին աջակցողներից մեկը կարծես թե եղել է 2018 թվականին հենց նույն Նիկոլ Փաշինյանը եւ ինչ որ իրավաբաններ։ Նկատել եք հարգելի գործընկերներ, մինչ օրս պարզ չի, ովքեր էին այդ իրավաբանները։ Մինչև հիմա չեն խոսում, օրինակ ինձ այնքան հետարքիր է, 18 թվին ովքեր էին այդ միտքը ասել, որ վարչապետի հրաժարականից հետո չի կարող լինել պաշտոնակատար։ Այսինքն ոնց կարող է այդպիսի իրավիճակը լուրջ ընդունվի ինչ որ մեկի կողմից։ Այսքանը հարգելի գործընկերներ։ Պետաիրավական հանձնաժողովի նախագահն ամեն դեպքում ասել է, որ իրավական առումով սահմանափակում չկա նրա պաշտոնավարման հետագա ընթացքի հետ կապված, այսինքն Վլադիմիր Վարդանյանի հետ այդ հարցում համաձայն եմ, սահմանության մեջ ուղղակի արգելք չկա, բայց կխնդրեմ, որ ինքը նաև ուսումնասիրի, ինչ է իրենից ենթադրում վարչապետի հրաժարականի հիմքով կառավարության հրաժարականը, որովհետև կներեք, կառավարության հրաժարական կարող է լինել նաև օրինակ կառավարության վստահության չարժանանալու դեպքում ազգային ժողովի կողմից, կառավարության ծրագիրը ենթադրենք չհաստատելու կողմից, բյուջեի հետ կապված հարցերը, դրանցից յուրաքանչյուրի դեպքում չկա վարչապետի հրաժարականի կամքը։ Այդ դեպքում, որ ինքը մնա պարտականություններ կատարող, ես օրինակ այդտեղ տրամաբանություն կտեսնեմ, բայց երբ անձը ինքը հրաժարական է տվել եւ այդ հիմքով է կառավարության հրաժարականը հաստատվել, լրիվ այլ իրավիճակ է։ Իսկ եթե չի ստորագրվել նրա հրաժարականի դիմումը եւ իր եւ հանրապետության նախագահի կողմից, որտեղ այսպիսի վարկածներ են շրջանում։ Ես գիտեմ մի բան, որ հրաժարականի վերաբերյալ պարտադիր չէ հենց գրավոր այն ներկայացնել, այն կարող է հրապարակավ ներկայացնել, այս դեպքում դա կա։ Եվ հրամանագիրը արդեն նախագահի։ Հրամանագիրն էլ ընդունվել է։ Իհարկե։ Շնորհակալություն։